Ողջույն բարեկամներ, Արցախի հանրայինի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում, ողջույն Արցախ հեռուստանախագիծը։ Բարի երեկո, ուրախ ենք շաբաթը կրկին ձեզ հետ սկսելու համար, տաղավարում աշխատում են Աշոտն ու Գայանեն։ Այսօրվանից բաց են ուսումնական հաստատությունները, փաստացի հենց այսօր հնչեց դպրոցական զանգը և հեռավարից հոգնած հազարավոր աշակերտներ, ուսանողներ վերջապես դպրոց ու համալսարան գնացին, թեթևացած շունչ քաշեցին նաև ծնողները։ Նոր ուսումնական տարին իհարկե տարբերվելու է նախորդներից։ Արցախի հանրապետության կրթության, գիտության և մշակույթի նախարարության, առողջապահության նախարարության և պարետատան կողմից մշակվել ու հաստատվել է հատուկ ուղեցույց, որին հետևելը պարտադիր է։ Աշակերտներ, ուսուցիչներ և ծնողներ։ Հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի և հեռավարի անհրաժեշտություն այլևս չի լինի։ Ճիշտ է, 2019-2020 ուսումնական տարին ի պատիվ մեր ուսուցիչների, ծնողների ու աշակերտների կարողացանք առանց լուրջ խոչընդոտների եզրափակել, բայց պիտի խոստովանենք, որ խնդիրները շատ էին, ու մինչ օրս դեռևս հիմնովին չլուծված։ Ընթացս կլուծվեն, մի խոսքով բարի երդ սիրելի աշակերտներ, ուսանողներ, այս ուսումնականը թող լինի գիտելիքի մեծ պաշարի կուտակման տարի։ Այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կապի զորքերի կազմավորման օրն է։ Ռոպեներ անց տաղավարում հյուրընկալելու ենք մեր փառապանց բանակի կապավորներին։ Իսկ մինչ այդ տեսնենք, թե էլ ինչով է առանձնացել պատմության մեջ սեպտեմբերի 14-ը։ Լուսնային օրացույցի 26-րդ օրը լուսինը գտնվում է երկրից 376477 կիլոմետր հեռավորության վրա։ Օրվա հոբելյարներն են. Իտալական ծագման ֆրանսիացի երգահան Լուիջի Քերուբինին, ռազմական գործիչ Մովսես Սիլիկյանը, ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Գուսան Շահենը, հայ արձակագիր Աբիկ Ավաքյանը, շվեյցարացի կոմպոզիտոր Ռոլֆ Լիբերմանը։ Այսօր 55-ամյակ են նշում գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանն ու Ռուսաստանի 3-րդ նախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Սեպտեմբերի 14-ին են ծնվել նաև կինոյի ու երգարվեստի մի շարք հաստխեր. Օսկարակիր դերասանուհի ամերիկացի Մելիսա Լեոն, հյուսիսիրլանդական ծագումով նոր զելանդացի դերասան Սեմ Նիլը, անգլիացի դերասան Էնդրյու Լինքոլնը, 5 գրեմմի արժանացած Գինեսի ռեկորդակիր բրիտանացի երգչուհի Էմի Ուայնհաուսն այսօր կդառնար 37 տարեկան։ Սեպտեմբերի 14-ին երկրային կյանքից հեռացել են արկածային գրականության դասական վերջին մոհիկանը վեպի հեղինակ անգլիացի Ջեյմս Ֆենիմոր Կուպերը, գերմանացի փիլիսոփա Ֆրիդրիխ Թեոդոր Ֆիշերը, ժամանակակից պարի հիմնադիր անգլիացի պարուհի Այսեդորա Դունկանը, օպերային երգիչ Արմենակ Շահմուրադյանը, վրացի գրող Նոդար Դումբաձեն, ամերիկացի դերասան Պատրիկ Սուեյզին, ճարտարապետ Արծվին Գրիգորյանը։ Մոտ 2000-ամյակ առաջ սեպտեմբերի 14-ին Տիտոսի մահից հետո նրա եղբայր Դոմիցիանոսը դարձավ Հռոմի կայսր։ 153 տարի առաջ այսօրը լույս տեսավ Կարլ Մարքսի կապիտալ աշխատության առաջին հատորը։ 1829 թվականին Ադրիանապոլսում Ռուսաստանի և Թուրքիայի միջև կնքվեց խաղաղության պայմանագիր, որով ավարտվեց 1828-29 թվականների ռուս-թուրքական պատերազմը։ 1999 թվականին Թոնգան, Նաուրուն և Կիրիբաթին համալրեցին Մակի կազմը։ 2003 թվականի այս օրը Էստոնիան հանրաքվեի արդյունքներով միացավ Եվրամիությանը։ Thank you.
Այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կապի զորքերը կազմավորման 28-րդ տարեդարձն են տոնում։ Ինչպես եւ մյուս ստորաբաժանումները, կապի զորքերը ձևավորվել են պատերազմական թողուբոհում, անցել կայացման բավականին բարդ ու դժվարին ուղի։ Եվ այսօր կապը մեր զինված ուժերի կայացած համակարգերից մեկն է, անցած ճանապարհի համակարգում կատարված բարեփոխումների մասին։ Այսօր մենք զրուցելու ենք պաշտպանության բանակի կապի եւ ավտոմատ կառավարման համակարգի բաժնի պետ գնդապետ Արա Բախշյանի հետ։ Բարի երեկո, պարոն Բախշյան։ Բարև ձեզ։ Նախ ընդունեք մեր անկեղծ շնորհավորանքները տոնի կապակցությամբ։ Միշտ հասանելի լինեք, միշտ լավ լուրեր հաղորդեք եւ անխափան լինի ձեր աշխատանքը։ Շնորհակալ եմ եւ հաճելի ընդունակալ ձեր տաղավարում։ Հասցրել եք նշել տոնը։ Գիտեք, այսօր զինված ուժերի բոլոր կապի զորամասերում ստորաբաժանում ընդանում են հանդիսավոր միջոցառումներ, միտինգներ եւ իհարկե շնորհակալություն ենք հայտնում եւ շնորհավորում ենք մեր կապավորներին։ Դե, պարոն Բախշյան, մեր զրույցը սկսենք մարտական ուղուց, որ անցել է կապի զորքերը, ինչպես են կազմավորվել, ինչպես է հաջողվել մարտական գործողություններին զուգահեռ ապահովել այդ խիստ կարեւոր միջոցի կենսագործունեությունը։ Ինչպես դուք նշեցիք, կապի ծառայությունը մույ զորատեսակների եւ ծառայությունների հետ միասին կազմավորվել են ծանր ժամանակաշրջանում, դա 1991-92 թվականների այդ ծանր տարիներն էին եւ պատկերացրեք, զինանոցում չունենալով անգամ ռազմական կամ ունեինք եզակի կապի միջոցներ, մեր նվիրյալ տղերքը, մեր մասնակիցները կարողացան կազմակերպել եւ կառուցել հիմք դնել կապի համակարգին եւ ներդնել առաջի տարերը։ Նրանք ծանր, իրոք ծանր ժամանակաշրջան էր եւ մեր քաղաքացիական կապի մասնագետների, ռազմական եզակի մասնագետների միջոցով այդ գործընթացը սկսեց կազմավորվել։ Ծանր էր ինչ առումով, որովհետեւ զուգահեռ ընդանում էին մարտական գործողություններ ռազմաճակատի ողջ երկայնքով։ Պատկերացրեք, կապի միջոցը նորոգում էր եւ մյուս օրը կամ ժամը առանց արդեն կիրառում էր մարտի դաշտում։ Եվ հաղթանակի կերտման գործում մեր կապավորները կատարեցին իրենց համեստ աշխատանքը այդ մեծ հաղթանակում։ Իսկ կարող եք հիշել այդ տարիներից ինչ որ դեպքեր կապված կապի հետ։ Ну, տարիների ընթացքում մեր կապավորները ավելի արհեստավոր դարձան, հիշելու կարամ հիշեմ 92 թվականի այդ աշնան ծանր օրերն էին, մեր մասնագետներից մեկը, մենք որտեղ որ ծառայում ենք, պատկերացրեք, այնքան էր համտացել արդեն ռադիոկապով, ռադիոկապի մասին էր խոսքը, որ ինքնուրույն մտել էր հակառակորդի ռադիոցանց եւ պատկերացրեք, ինչ պատասխանատու գործեր կատարել եւ հակառակորդի հրետանու կրակը ուղղել յուրային զորքերի վրա, հենց հակառակորդի զորքերի փաստորեն լեզվի իմացությունը եւ պատկերացրեք, ես մինչեւ հիմա հիշում եմ, որ դրանից մեկ շաբաթ կամ 10 օր ընդհանրապես հակառակորդի ռադիոցանցում փոխանակումներ չէին ընթանում, իրանք եւս ապշել են, ես ինչ չէր կատարվել այնտեղ, հենց ինձ մոտ սկիզ դրվեց ռադիոկոդային այդ կոդավորման ազդանշանների փոխանակ։ Դրանից հետո իրենք սկսեցին արդեն սովորել, որոնց պետք է աշխատել կապով։ Այսինքն, մեր կապավորները գիտեին թուրքերենը։ Եվ ունեի, այո, այն ժամանակ մենք ունեինք մասնակիցներ, որ կատարելապես թերապետում էին ադրբեջանական լեզվին, ինչը շատ կարևոր էր։ Հիմա էլ եք հաշվի առնում այս։ Մենք մշտապես հաշվի ենք առնում բոլոր ոլորտները, բոլոր գործոնները։ Տեսնում ես, ինչպեսի, այսպես ասած, մտքի թռիչ պետք է ունենաս, որ կարողանաս շատ արագ կողմնորոշվել եւ այդպիսի քայլի գնալ։ Ես կարծում եմ, որ դա ոչ թե ռոպեների ընթացքում է եղել, այլ վարկյանների։ Այո, եւ դրանից հետո նորից մենք փորձեցինք այդ նույնը կատարել, դա արդեն եղավ ավտոշարասյունը վերել մեծ տեսանելի տարածք եւ եւս խոցվեց։ Նորից հաջողվեց։ Արդեն այլ զորամասի հետ միջև դրանք սովորեցին այդքանը։ Շատ լավ։ Եվ այդ տարիներին հիմք դրվեց մեր կապի համակարգին այդ ծանր օրերին, ցավոք ունեցինք նաեւ մեր կորուսներ։ Կորուսները նաեւ մեր համակարգում։ Այդ կապի համակարգի հիմքը դրվեց, ինչ հիմա մենք ունենք, հենց հիմքում ընկած են այդ կապի համակարգի տարերը։ Համակարգ ունենք, կայացած մասնագետներ ունենք։ Եվ մենք այսօր նաև բազմաթիվ պատմություններ ենք լսում հրետանավորների, հետախուզների, օթաչուների մասին, բայց սա շատ արի խոստովանենք, որ շատ քիչ բան գիտենք մեր կապավորների մասին։ Այսինքն, եթե չլինեիք դուք, եթե չլինեին մեր կապավորները, ապա չեմ կարծում, որ մյուս ստորաբաժանումները անսխալ կաշխատեին։ Դա միանշանակ այդպես է, մենք հանդիսանելով զորքերի եւ զենքի կառավարման անբաժանելի մասը, մենք ապահովում ենք հուսալի կառավարում մեր ստորաբաժանումների հետ։ Ցանկացած զորատեսակ,
ծառայություն ունի, բանակում ունի իր խնդիրները, որոնք անչափ կարևոր են, և առանց կապի միջոցի, առանց ղեկավարման դժվար թե մարտական խնդիրների կատարումը լինեն արդյունավետ կամ նպատակային։ Պարտադիր պետք է լինի կապի միջոց։ Իսկ այդ սուղ պայմաններում մասնագետներ պատրաստելը դժվար չէ։ Դա տարիների փորձ է, ես քիչ առաջ նշեցի մեր ընկերոջը, և ժամանակի ընթացքում թե ազնագազմը, թե սպաները զբաղվելով առաջին հերթին ինքնապատրաստությամբ, այնուհետև ուսանելով տարբեր ռազմական ուսումնական հաստատություններով, ձեռք բերեցին այդ հմտությունները։ Բայց նաև ինձ թվում են սովորական կապավորները նաև ընդգրկվեցին այդ տարիներին, թե՞։ Այո, և քաղաքացիական ոլորտի, քաղաքացիական կապի ոլորտի մասնագետները, և ռազմական ուսումնական այն ժամանակվա խորհրդային տարիներին ռազմական ուսումնական հաստատությունների շրջանավարտները ընտրվեցին և կառուցեցին մեծ համակարգ, բարդ համակարգ։ Բայց հիմա կապի ոլորտի մասնագետներ պատրաստում են, չէ՞, որպես այդպեսին։ Կապի ոլորտի մասնագետներ ոչ միայն հիմա են պատրաստում, այլ մշտապես պատրաստվել են այդ նաև այդ տարիներին, այդ դժվար տարիներին։ Տարիներին նույնպես։ Այո։ Ճիշտ է, պայմանները շատ այդքան կարծում եմ ճոխ չէին, բայց մեր ավակ ընկերները, մեր եղբայրները, մեր հայրերը ի դեմ ձեզ կարողացան հաջողությամբ այդ խնդիրը լուծել։ Պարոն Բախշյան, այսօր բանակում շատ նորություններ ունենք, հնարավորություններ կան նոր, բնական է նաև նորարարություններ կան նաև ձեր մասով, իհարկե հասկանում ենք, առանց ռազմական գաղտնիք բացելու ուզում ենք, որ քիչ թե շատ ներկայացնեք նաև ձեր մասով այդ նորարարությունները, նոր հնարավորությունները, այսօր ինչ արդի հնարավորություններ ունի ձեր ոլորտը։ Գիտեք, ասում են այսօրվա տեխնոլոգիաները վաղ արդեն հին են, նման ասացվածքը, չէ՞։ Մենք հենց այդ ոլորտից ենք, և մշտապես քաշ գիտակցում ենք այդ իրողությունը, և փորձում ենք ժամանակակից տեխնոլոգիաների կապի տեխնոլոգիաների այն արդյունավետ միջոցով, որոնք նպատակային են բանակում, միանշանակ կիրառել ռազմական գործում, մեզ հասանելի մասով։ Իսկ ինչ վերաբերում է կապի համակարգի վիճակին, այն չափազանց ինքը բավարար կապի համակարգը դա կազմակերպչական և տեխնիկական առումով շատ բարդ համակարգ է, իրականում շատ բարդ համակարգ է, և այսօր մենք ունենք այն համակարգը, որի միջոցով մեր հրամանները, ազդանշանները ռոպեների, վարկյաների ընթացքում հասնում է մեզանից 10-ակ, իսկ որոշ տեղերում նաև 100-ավոր կիլոմետր հեռավորության վրա մեր մարտական դիրք կամ մեր կրակային միջոց, և խնդիրը կամ հրամանը հասցնում ենք այդ կետեր, և ընդհակառակը այդ նույն կետերից ստանում ենք ինֆորմացիա, և բոլոր ուղղակի կառավարման, ուղղակի հրամանատարության կողմից ընդունում ենք գրագետ և նպատակային որոշումներ, ինչը շատ կարևոր է մարտում հաջողության հասնելու համար։ Իսկ երբ ասենք զորավարժություններ եք անցկացվում, կապի ոլորտը նույնպես մասնակցում։ Ցանկացած զորավարժություն առանց կառավարման, առանց կապի դա անհնար է։ Բոլոր զորավարժությունները մենք ընդգրկված ենք։ Մեր կապի ոլորտը այսօր պաշտպանված է։ Ձեր հարցը կարող ենք համարել նախկին հարցի տրամաբանական շարունակությունը, այո, պաշտպանված է, և այն ունի բազմամակարդակ պաշտպանվածություն հակառակորդի և երրորդ կողմի կողմից ազդեցություն ունենալ կամ հանգարումներ, դա գրեթե գործնականում բացառում է։ Սահմանին այդ տեսախցիկների տեղադրումը նույնպես թեման մի քիչ փակ թեմա է, չեն կարա փակագծեր բացել, բայց մենք այսօր հնարավորություն ունենք թե առաջնագծի դիրքի ազնակազմի, թե համապատասխան հրամանատարական կազմից մինչև մեզ պետական կառավարման օղակ հասցնել այդ տեսադիտարկման համակարգը, և ժամանակի իրական ռեժիմում դիտարկել մեզ ինչ պետք է։ Պարոն Բախշյան, իսկ ինչ խնդիրներ են այսօր դրված կապավորների առջև, տարեստարի կապի միջոցները կատարելագործում են, ավելի բարդ մեխանիզմներ գործում են, և դուք ձեր խոսքում նշեցիք, որ փորձում եք հնարավորինս ձեր քայլերը համապատասխան կազմակերպել այս զարգացող տեխնիկական դարին, իսկ այսօր կապավորի առաջ ինչ խնդիրներ կա դրված։ Բանակում յուրաքանչյուր, ես քիչ առաջ նշեցի, յուրաքանչյուր ծառայություն իր խնդիրն է կատարում, և անշուշտ կապավորները նույնպես մարտական հերթապահություն են իրականացնում տարբեր տեսակի կապի հանգույցներում, մշտապես զբաղվում ենք ազնագազմի ուսուցմամբ, կատարելագործմամբ, ինչը շատ կարևոր է, որակյալ կադրերի պատրաստմամբ,
Եվ նաև տեղում կանգնած չենք, մշտապես յուրաքանչյուրը մի հատ խնդիր ենք կատարում կապի համակարգի, տեսադիտարկման համակարգի, կատարելագործման, բարելավման ուղղությամբ։ Եվ այս պահին ընդմիջենք մեր զրույցը պարոն Բախշյան, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք։ Խնդրեմ երաշտական տեսահոլովակ մեր եթերում։ Սելեորսադիտողներ, շարունակում ենք զրույցը զինված ուժերի կապի զորքերի կազմավորման 28-րդ տարեդարձի կապակցությամբ եւ հիշեցնենք, որ մեր հյուրն է Պաշտպանության բանակի կապի եւ ավտոմատ կառավարման համակարգերի բաժնի պետ գնդապետ Արա Բախշյանը։ Եվ պարոն Բախշյան, գաղտնիք չէ, որ պատերազմի ժամանակ բավականին մեծ թիվ էին կազմում կանայք, կապավոր կանայք։ Այսօր պատկերը հետաքրքիր է, ինչպիսին է։ Գիտեք, միշտ էլ կանայք եղել են մեր շարքերում, սկսած պատերազմական տարիներից, եւ առ այսօր մեր կանանց համապատասխան պաշտոններում ունենք բավականին շատ կանայք, եւ որոնք իրենց մասնագիտությունը, իրենց պարտականությունները կատարում են լավ եւ հանդիսանում են իրենց ընտանիքի մայր եւ քույր։ Ես ավելին ասեմ, մենք թափուր պաշտոն չունենք կանացի։ Այդ ինչ է։ Դա շատ ողջունելի է։ Իհարկե։ Դա էլ հենց խոսում է այս համակարգի կայացման մասին։ Գայնե, իսկ դու որպես գեղեցիկ սերը ներկայացուցիչ, եթե անհրաժեշտություն լինի, Աստված մի արասցե, քեզ պատկերացնում ես որպես կապավոր կին։ Իհարկե։ Ճիշտ է, թուրքերենը չգիտեմ, բայց որը շատ եթե անհրաժեշտություն լինի, այո, իհարկե։ Գովելի է, որ լեզուն հակառակորդին անպայման իմանաս։ Եթե դրանով պետք է օգտակար լինեմ, անպայման։ Ասում են կապավորները բանակի արիստոկրատիան են։ Համաձայն եք այդ բնորոշման հետ։ Տարբեր ձև են անվանում՝ արիստոկրատիա, զորային ինտելիգենցիա, բանակի ներթեր։ Գիտեք, էական չի, ոնց են ավանում, իմ կարծիքով։ Դրանք բոլորը փոխաբերական իմաստով բառակապակցություններ են, որոնք վերաբերում են կենթանի օրգանիզմին, կառույցին։ Իսկ այդ կառույցը մեր բանակն է եւ մեր հայրենիքը, եւ մենք հպարտ ենք, որ այդ բանակի կայացման, մարտունակության ապահովման եւ հայրենիքի պաշտպանության ապահովման մի մասնիկն ենք եւ կարողանում ենք մեր ուժերի չափ օգտակար լինել։ Տարբեր ձև են անվանում։ Օրինակ, ինչպիսին կուզենայիք տեսնել այս համակարգը։ Համակարգը որպես սպա, համակարգը միշտ մարտունակ, միշտ աշխատունակ, համապատասխան թողունակությամբ եւ պատրաստ բավարարելու բանակի զորքերի կառավարման բոլոր պահանջները։ Դա լինի գիշեր, ցերեկ, օրվա ցանկացած պահի։ Եվ պարոն Բախշյան, մեր հանդիպման վերջում նաև կցանկանայինք լսել ձեր բարեմաղթանքի խոսքը, որովհետև մեզ նաև հետաքրքիր է, թե կապավորը կապավորին ինչ կմաղթի։ Սովորաբար ինչ է մաղթում։ Ես նախ ցանկանում եմ շնորհավորեմ մեր ողջ ազնակազմին, շնորհավորեմ մեր Արցախյան գոյապարքերի ժամանակ մեր համակարգի հիմնադիրներին, մեր ավակ ընկերներին։ Իրանք միշտ մեր կողքին են։ Ուզում եմ շնորհավորել մեր կապի ստորաբաժանումների, մեր կապի պետերին, ստորաբաժանների ողջ ազնակազմին, իրենց մաղթում եմ քաջ առողջություն, հաջողություն, բարձր մասնագիտական պատրաստվածություն։ Ինչպես դուք եք ասում, մշտապես լինենք կապի մեջ, անկապան կապ։ Այո, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ եւ ձեր զինակից ընկերներին այս տոնի կապակցությամբ եւ միշտ կապի մեջ պետք է լինենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Բախշյան, այո, բանակում այսպիսի մի արտահայտություն կա նաեւ, կապը բանակի նյարդն է։ Կապավորներից, նրանց աշխատանքից, կապավորի ինֆորմացիայի փոխանցման հստակությունից ու արագությունից է կախված հաղթանակամարտում։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ, սիրելի կապավորներ։ Տաղավարում զրուցում էինք Պաշտպանության բանակի կապի եւ ավտոմատ կառավարման համակարգերի բաժնի պետ գնդապետ Արա Բախշյանի հետ, իսկ մենք շարունակում ենք մեր ողջույն Արցախ հեռուստանախագիծը, եթերում ձեզ իր տեսանյութն է ներկայացնում մեր գործընկեր Լուսինեն։ Խնդրեմ։